Ժորժ ջան, բոլորդ գիտեք, չէ՞, Costco-ի հայտնի rotisserie հավի մասին, գրիլ հավ, բայց հարց, ինչու են իրենք արդեն 25 տարի այդ հավը վաճառում վնասով։ Ամեն տարի մոտ 30-ից 40 միլիոն դոլար մինուս են գնում, ու դա նրանց ընդհանրապես չի անհանգստացնում։ Պատճառն իրականում շատ պարզ ու հասարակ է։ Սա կոչվում է loss leader strategy, ապրանք, որը հատուկ էժան են տալիս, որ քեզ գրավեն ներս, այսինքն խանութ գնաս դրա համար։ Ու այո, հավը միշտ դրված է խանութի ամենահետևում։ Անհնար է այնտեղ հասնել ու ոչինչ չգցել սայլակիդ մեջ։ Մինչ դու հասնես հավին, արդեն մի քանի ուրիշ բաներ վերցրած կլինես։ Արդյունքում մի ապրանքի վրա միտումնավոր վնասը ամբողջ խանութի վաճառքը բարձրացնում է տասնյակ միլիոններով։ Այսինքն, առաջին հայացքից վնասով ապրանքը իրականում դառնում է մեծ եկամուտ բերող գործիք ամբողջ ընկերության համար։